Ողջույն ձեզ, սիրելի ունգընտիր և ընտերցող։ Աշխարհիս մեջ, նյութական և պարոյական բոլոր ոլորտներուն մեջ, որևէ հարց մլու ձեզու համար, բանալիներու գարիք ունինք։ Առանց բանալիներու անհնարին է բոլոր թռները գարենալ բանալ։ Կարող ես և բանալ գարկ մթռներ առանց բանալի, սակայն դա մեծ ջիկ ու ժամանակ պիտի արժե։ Նույնպես և երաժշտությունը ունի բանալիներ։ Եթե այդ բանալիները չիմանաս, փորձես երգել և կամ նվագել, անախորժելի ցայներ պիտի դուրս գան։ Նաև գարկ մահարցեր լուծելու, չունենալով բանալիներ, գփորձենք զանոնք պնդրել ուրիշներու մոտ։ Գրնա զարմանալի թվալ որոշ մարդոց իմ այս նախապանս, ասելով թե այս բոլորը ինչ կապ ունի հոգևոր այս թեմային հետ։ Սակայն հավատացեք, որ միևնույնն է նաև հոգևոր կյանքի մեջ։ Շատ հաջող մարդիկ մեզ գտիմեն այս նուրբ հարցով ասելու. Ինչքան գաղութեմ, Աստված չի ընտարաչեր, և գամ, որոշ հարցերու լուծումը դվավ Աստված, սակայն այլ կարևորագույն հարցերուն չանտրադարձավ։ Այսպիսի հարցերու շարանը կարելի է երկարել։ Աղոթքը նաև ունի իր բանալիները։ Բավարար չէ ժամերով ձունգի քալ, երգրբակել, նույնիսկ արցունք տապել, աղոտքիտ պատասխանը գտնելու, եթե այդ բանալիները չունիս երգինքի թռները բանալու համար։ Երգինքը նաև թռներ ունի, և անոնք բաց են միայն այն մարդոց համար, որոնք այնտեղի բնակիչներն են։ Եկեք այսօր միասնապար ծանոթանանք այդ բանալիներուն, որպեսի գիտնանք, թե ինչպես կարելի է երգնքի թռները բանալ։ Այսօրվան ավետարանի մեջ Մարգոս 11-ի «Մեր Տեր Հիսուս Քրիստոս այդ բանալիները ծրի ապարգուդա մեզի»։ Երբ կանցնի իր առաքյալներուն հետ միասին չորցած դզենիին կովեն, Պետրոսը գիհիշե այդ դզենին, թե ինչպես դերը չորցուց ձայն ամբդու լալում պատճարով։ Մեր դերը նայելով Պետրոսին ու գտնելով անոր աչքերում մեջ զարմանք ու հրաբուրվածություն, թե ինչպես այդ դզենին արմատներեն իսկ չորցած էր, Պետրոսին գսե։ Կանզի ճշմարիտ գսեմ ցեզի, ով որ այս լերան ասե ելիր ու ձովի ինգիր, և իր սրդի մեջ չերկմդի, հավահավադա, թե ինչ որ ասե գլա, բիդի ըլա անոր ինչ որ ասե։ Այսինքն, աստզենին չորցնելը ոչինչ բան է, ուրիշտեղ ալ մեր դերը գսե առաքյալներուն, թե ավելի մեծ հրաշքներ գրնակ գործել։ Դեր, մենք հրաշքներ չենք ուզեր, մեզի բավարար է, որ տուն լսես մեր խնդրանքներն ու աղաչանքները և ընտարաչես անոնց։ Եվ դերը պիտի ասե, ոչ, ես չեմ ուզեր բավարարվիք այդ կանով, քանի բահանջված հավատքը այն է, որ մանանեխի հադիգի նմանի, և օրս օրե աջի ու մեծնա։ Իսկ այսօրվա ավետարանի մեջ դերը պիտի ասե, իսկ եթե այդ հավատքի բանալիները կպնդրեք, ես սիրով կդրամատրեմ ձեզի։ Առաջին հավատալ, երկրորդ չերկմդիլ, երրորդ ներել։ Բնական է, որ այն մարդը, որը կպատրաստվի աղոթել, որոշ չափով հավատք ունի, և այդ պատճառով է, որ նա գաղոթ է։ Սակայն այդ հավատքը շատ հաջող բավարար չէ, և կամ խառնված է տերահավատությամբ
և անվստահությամբ։ Հավատքին զուգահեռ կարևոր է վստահությունը, այսինքն խնդրել, աղոթել, վստահ լալով, որ Աստված անպայման կլսե իմ աղոթքս և պիտի ընտարաչե։ Եթե երկու աղոթողներու միջև փորձենք պաղտադրական մնել և գտնենք մեկ մույսեն ավելի խաղաղ դուրս եկավ, գիմանանք, որ վերջինը, հակառակ որ անմիջական ընտարաչում չգտավ իր աղոթքի մեջ, սակայն խաղաղ դուրս եկավ։ Եվ գիտեք պատճառը ինչ է, քանի այս մեկը ամբողջական վստահությամբ աղոթեց ու հարցը տնելով Աստուծո առջև վստահ է Աստուծո նախախնամության, թե նա պիտի դնորինե ամեն ինչը ըստ իր կամքին։ Իսկ առաջինը հակառակ որ միևնույն չերմերորոնցությամբ ու հավատքով աղոթեց, սակայն խաղաղություն չի դիրել իր ներսիթին, քանի որ վստահության բագաս ունի, թե արդյոք վստահելի ձեռքերու մեջ են իր խնդրանքները, և կամ արդյոք Աստված պիտի դնորինե իր հարցերը ըստ իր կամքին։ Ահա այս է առաջին բանալին՝ աղոթք խառնված ամբողջական վստահությամբ, կրկնեմ, ամբողջական։ Եթե 1% իսկ գասկած ունենաս, աբահոված չես լար խնդրանքներուդ ընտարաչումը։ Երկու տարբեր տեսակի խնդրանքներ կան, որոնք կներկայացնենք շատ հաջող մեր աղոթքներում մեջ, և որոնց համար բարդինք տարբերությունները իմանալով սպասել անոնց ամիջական լուծման և կամ երկարադև սպասողականությամբ։ Հոգևոր և նյութական, երկնային և երկրային խնդրանքներ։ Եթե խնդրանքներ մեր աղոթքներում մեջ հոգևոր բնույթ կգրեն, անոնք ամիջապես պիտի լսվին և ամիջական պատասխան ստանան։ Հիշենք բահմը վերոհիշյալ առաջին աղոթողի խաղաղությունը։ Իսկ եթե նյութական են մեր խնդրանքները, գրնան ամիջական կամ երկարադև լուծումներու կարիք ունենան, քանի որ մենք չենք գիտեր, թե արդյոք մեր խնդրածը մեր բարիքին համար է, թե չարիքին։ Երկնայինով նկատի ունինք մեր և ուրիշներու բրկությունը, աբաշխարությունը, արտնությունը, աղոթքի հոգին և այլն։ Երկրայինով նկատի ունինք մեր բոլոր նյութական և բարոյական խնդիրները, ինչպես դրամ, հարստություն կամ լոտերի շահիլ, առողջություն, քործ և այլն։ Բարոյական խնդրանքներում մեջ գմտնեն նաև փորձությունները, որոնք շատ հաջող մեզ գնեղեն և հուսահատության կմատնեն։ Փորձությանց համար աղոթելը կարևոր է, սակայն ավելի կարևորը այն է, որ աղոթքը ըլլա փորձությանց մեջ ինալե առաջ, և այս է, ինչին մեր դերը մեր ուշադրության հանցնեց դերունական աղոթքի մեջ, և մի դանիր ըզ մեզ ի փորձություն։ Ոչինչ, եթե բահմը թուլացանք և թույլ տվինք չարին, որ մեզի փորձ է, դիմենք Աստուծո, և նա գազադե մեզ ամիջապես։ Իսկ եթե Աստված է, որ թույլ տվավ ինանք փորձություններու մեջ, այդ գրնա երկարադև ըլլալ ըստ իր նախախնամության։ Շատ հաջող Աստված կուզե, որ մենք փորձության մեջ ավելի և զորանանք մեր հավատքին մեջ։ Ուրեմն առաջին բանալին հավատքն է, երկրորդը վստահությունը, իսկ երրորդ ու կարևորագույնը, որուն շատ հաջող գմորնանք անդրադառնալ և կամ ինքնախապեությամբ գպորձենք մոռացության դալ, ներելն է։
ներելու այս պատվիրանը բանալին գտնենք զանազան արիտներով, մասնավորապար դերունական աղոտքի մեջ։ Շատ հաջախ գանդեսենք այս պատվիրանը, պատվիրան անդեսելը և առավել ևս չգադարելը ինքնին մեղք է։ Սա նաև պատճառներեն մեկը գրնա լալ և է, որ մեր աղոտքները երգինք չեն հասնիր։ Հավատքով ու վստահությամբ գպանանք երգինքի դռները, սակայն ներման այս պատվիրանը անդեսելով և կամ զանց ընելով մեր աղոտքները սավառնելու ուժ չեն ուներար այդ դռները հասնելու և ներս մտնելու։ Ինչ երեսով գրնամ Աստու առջև գանքնիլ ու ներում խնդրել, երբ ես մարդոց նվազագույնիսկ հանցանքը չեմ գրնար ներել։ Ինչպես ներել, կարելի բան է։ Այո, ամեն ինչ կարելի է Քրիստոսով, երբ խնդրենք իր օգնությունը, այս արակենությունը մեր մեջ զորացնելու։ Անգսե, առանց ինձի պամը չեք գրնար ընել։ Եվ առաքյալը Պողոս գսե, ամեն ինչ գրնամ Քրիստոս Հիսուսով։ Չմոռնանք մեկ այլ կարևոր գետմը, որ ամիջական առնչություն ունի ներման պատվիրանի բանալիին հետ։ Աղոթել մեզ նեղողներուն, աղոթել մեզ ադողներուն, աղոթել մեզ հալածողներուն և բարդականներուն համար։ Պետք է նմանինք արմավենիի ծարին, որուն քարգոձելով է, որ գտապե արմավներ զինք քարգոձողներուն վրա, գսե մեր հայրերեն մեկը։ Դեր, պարկ կեզի, որ ոչ մեկ պատ չթողուցիր, որուն մասին չխոսեցար։ Դեր, ինչքան շնորհակալ ու երախտաբարդ ենք կեզի, որ հագարակ նեղ ճամպան մեզ ցույց տալուց, նաև այդ ճամպեն հեզասահ ընտանալու բանալիները տվիր մեզի։ Այսօրվան ավետարանիտ ընտրցում են ետք, ալ ինչպես կրնամ գասկածի մեկ նշույլիսկ, որ աղոտքներուս անլսելի ըլլալը կուպակ ականչները չեն, այլ իմ գարձրացած սիրտ։ Խորհուրդ խորուն ես դու դեր, բայց անող հանդերձ հայտնեցիր խորհուրդներդ ինձի պես անպիտանին։ Պարգ քեզի դեր, այժմ և հավիտյանս հավիտենից։